Հայաստանի ապահով եւ անվտանգապական եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրումը։ Ուրեմն Իդեալ, ձեր բերեք ձեր բնակարանի ջերուցման համակարգը Իդեալ համակարգի խանութ ծրագրերից, սկսած 259,900 դրամից։ Շարունակում ենք մեր թողարկումը առաջին լրատվականի ուղիղ եթերում կրկին Մեհրաբյան օնլայնը, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Մեր քննարկումը կշարունակենք մոսկովյան հանդիպումների եւ պայմանավորվածությունների շուրջ, սակայն քիչ այլ դիտանկյունից, այսպես ասենք, հայացք արևմուտքից։ Ինչպես է սա այս ամենը երևում արևմուտքից, մասնավորապես մեր բարեկամ Ֆրանսիայից, որովհետև ըստ էության այնտեղ տեղի ունեցավ եւս մի կարևոր բան, մինչև Փաշինյանը կհասներ Մոսկվա, արտգործնախարարներն էին առավոտյան հանդիպել էին այդ խորհրդի նիստին եւ ռուսական դիվանագիտությունը երկու փաստաթուղթ ըստ էության դեմ տվեց բոլորին, մեկը վերաբերվում էր եվրասիական անվտանգության ապահովման սկզբունքներին, մյուսը վերաբերվում էր կոչվում էր այսպես միակողմանի պատժամիջոցների անթույլատրելիության մասին ինչ որ նման կարգի բան, Հայաստանն ընդ որում հենց արտգործնախարարության մամլոք հարտուղարի մակարդակով ուղղակի հայտարարություն տարածեց, որ Հայաստանը չի միանում այդ ամենին։ Սա իհարկե փաստաթղթերին հաստեագրված արևմուտքին եւ դրանք փաստաթղթերին, որոնք արտահայտում էին բացառապես Ռուսաստանի շահերը, իսկ մնացածը պետք է դրսևորեին իրենց լոյալությունը Ռուսաստանին եւ Ռուսաստանի քաղաքականությանը։ Հայաստանը, կրկնեմ, չմիացավ դրան։ Այս ամենը ինչպես է, այսպես ասենք, պրոյեկցվում արևմուտքից այդ հայացքի վրա եւ ինչ դրսևորումներ կարող է ունենալ Հայաստանի եւ արևմուտքի հարաբերությունների հետագա զարգացման ճանապարհին։ Այս եւ ոչ միայն այս հարցերի շուրջ քննարկման համար ես մի հարգարժան հյուր եմ հրավիրել մեր տաղավար տեսակապով, ում սիրով ուզում եմ ներկայացնել, մեր հյուրն է Կայծ Մինասյանը, քաղաքագետ, Փարիզից, Ֆրանսիայի մայրաքաղաքից, բարով եք եկել, պարոն Մինասյան, ողջունում եմ ձեզ եւ շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Բարև ձեզ եւ շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Մինասյան, վստահ եմ դուք ուշիուշով հետևում եք այդ հանդիպումներին, հաղորդագրություններին, այդ դիվանագիտական փոխհրաձգություններին, եթե կարելի այդպես նաեւ ասել, հա, իր քաղաքական եւ արարողակարգային այդ նրբություններին։ Նախ ձեր ընդհանուր գնահատականը, ինչ տեղի ունեցավ եւ ինչ, ինչպես քիմիկոսներն են ասում, ինչ չոր մնացորդ դուրս բերեց Հայաստանն այս ամենից։ Համեցեք ձեր գնահատականը։ Լավ հարց է եւ քանի մի անգամանքներ ասեմ ձեզ, առաջինը եւ քանի մի անգամ առիթ ունեցել եմ ձեզի ասելու, որ մենք ասելով ոչ միայն հայ ժողովուրդը, ոչ միայն արևային Կովկասը, բայց ենսենք ընդհանրապես, մենք բոլորս կգտնվինք, մտել ենք պեգումնային ժամանակաշրջանի մեջ, որովհետև ինչպես որ դուք ասեցիք,
Շուտով դեղի պիտի ունենան միացյալ նահանգների ընդրությունները և այս անգամ այլ ամեն ամբողջ ժողովուրդ, ամբողջ աշխարհը կապված է, սպասում է այդ ընդրություններին արդյունքին, որ նայենք ինչպես պիտի շարժենք, ինչպես պիտի քալենք, ինչպես պիտի որոշենք հավական և այլն։ Եվ ադիգակը նշանակե թե բոլոր խաղացողները փորձում են հնարավոր լավագույն թիրքում մտնել, և սա է, որ այսօր, և որ տեսնում ենք Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչները, կամ Ադրբեջանի, կամ Վրաստանի, կամ Ռուսաստանի և այլն, ամեն յուրաքանչյուր խաղացողը փորձում է դեղատրել հնարավոր լավագույն թիրքում։ Եվ հիմա, եթե մտնենք Հայաստանի իրականության մեջ, եկ կամաց-կամաց մենք կսկսենք ավելի մարդավարական լինել, ավելի քաղաքական լինել, ավելի նուրբ լինել որևէ հարցին մեջ, այսինքն ես էլ կուզեմ, որ երբ որ լավ գտիդեմ, լավ կուսումնասիրեմ, լավ կգարտամ ամբողջ դիրեգությունները, հոդվածները, իմ կիցած իրականություն Հայաստանում, գարձեք, թե մենք այլևս գտնեմին այնպես, որ պետք է խորատապանցությամբ ցուցաբերել, այսինքն ասել կուզենք, որ մենք մտնում ենք օրինակ դնդեսական ոլորտի մեջ, և փորձում ենք զանազանելով մեր ընդրությունը, օրինակ դամցեզի, Հայաստանի Հանրապետության այսօրվա վիճակը գիտեն, որ դնդեսության մեջ այնքան դիվերսիֆիկացված շուգա չունենք, արևմուտքը գիտի ադիգա, ամուր արևմուտքը գիտի ամոզված է, դեսավ, որ այո, սա իրականությունը, Հայաստանի դնդեսությունը դիվերսիֆիկացված չի, ինչպես որ ուզում ենք, և գիտնալով ադիգա չի գրնար ավելի բաները սպասել Հայաստանեն, քանի որ ամեն ինչ այսօր կապված է դնդեսության։ Եվ ադիգա գիտնալով, ուրեմն արևմուտքը կթողնի լավ է նայում Հայաստանի իշխանություններին, որոշումներին, այսինքն երթալ Մոսկովա կամ երթալ Բրիքսի ժողովի Կազան, որ դեղի պիտի ունենա, որովհետև հայեր ուրիշ ճար չունեն, ադիգա մեկ, հետո երբ որ պետք է ասել մեր խոսքը, Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչները ասում են, օրինակ դվիք դուք, որ ԱԲՀ-ի երկու որոշումներին Հայաստանը սա ոչ, ադիգա նորություն է, այսինքն մեկ կողմ երթալ ժողովի, մյուս կողմ պաշտպանել ասկային շահի, եթե ասենք այդպես, կամ ուղագի Հայաստանի թիրքորոշումը զանազանել կամ դարբերել ընդհանուր ԱԲՀ-ի որոշումների պրոցեսը։ Ադիգա մենց փոփոխություն է, անշուշտ հիմա մտնում ենք քաղաքական կամ մարտական ոլորտի մեջ, նույն ձևով Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը փորձում են զանազանել, դիվերսիֆիկացնել, օրինակ, այո, բարոն վարչապետ այցելեց Մոսկովան, և վստահաբար պիտի խոսենք, քնած, որովհետև նոր ընդրություններ կան Վրաստանում, որ չեն գիտեն ինչ տեսակ որոշում պիտի առնի վրացի ժողովուրդը, բայց մենք Հայաստանի Հանրապետությունը աջողեցանք պայմանագիրն ու բզդիկ համաձայնությունը ունենալ Ռուսաստանի նախագահի հետ, որ ռուս սահմանապահների դուրս պիտի ելնեն, և չէ, ռուս սահմանապահների պիտի մտնեն, բայց զորքերը դուրս պիտի ելնեն, և շատեր ասում են ինչ տարբերություն, շատ մեծ է տարբերություն, որովհետև նույն կարգավիճակ չունեն սահմանապահները և զինվորները, նույն նախարարության չեն պատկանում, և շատ մեծ տարբերություն կա, ավելի հեշտ է
դեղափոխել, շարժեցնել սահմանաբանները, քան զինվորները։ Եվ ադիգա կարևոր է։ Եվ ժամանակավոր համաձայնություն է, որովհետև ինչպես որդուք ասեցիք, մենք սպասում ենք Միացյալ Նահանգների ընդրությունները եւ ինչու՞ չէ Վրաստանի ընդրությունները, որովհետև եթե ռուսավետ ուժերը հաղթեն, Հայաստանի Հանրապետությունը լավված վիճակի մեջ չի լինի Ռուսաստանի հետ։ Եթե Եվրոպամետ ուժերը հաղթանակ արձանագրեն Վրաստանում, այն դեն վստահ եղեք, որ ուրիշ ձևով ուրիշ զարգացումներ տեղի պիտի ունենան շրջանի մեջ և նույնիսկ Հայաստանի և Ռուսաստանի միջև, որովհետև մենք գմտնենք, ինչպես որ ասեցի ձեզ, մենք մկնում ենք բեգումնային, շատ զգուշ պետք է լինել, միջանցքի մեջ ենք, եթե այդպես պատկեր գրնամ վերցնել, միջանցքի մեջ ենք այսօր, մինչև նոյեմբեր, կամ հելոք գմնանք ուղիղ և պատասխանատու, ինչպես որ ես տերևույթին ես կտեսնեմ շատ պատասխանատու քայլեր իշխանություններ են, կամ գովորոշենք սկացումի ջնչումի տակ, գովորոշենք ադիգանել կամ ադիգանել և նորից դառնալ խաղալիք ուրիշ ցերկերում մեջ։ Մենց դարբերություն կա։ Պարոն Մինասյան, տեսեք, մենք ձեռք բերեցինք այսպես մի միջանկյալ պայմանավորվածություն, կապված մեր սահմանների պահպանության հետ, այսինքն, որ Հայաստանի սահմանապահ զորքերը պետք է առաջին անգամ 91 թվականից հետո, ինչ մենք անկախ պետություն ենք, այդ հարցով ընդհանրապես մոտենում են այդ հարցին, որ մենք ունենանք սահմանապահ զորքեր նաև Հայաստան-Թուրքիա և Հայաստան-Իրան սահմանին։ Ընդ որում դա տեղի ունենա արդեն սկսած հունվարի 1-ից, այսինքն մոտավորապես քիչ ավել, քան 2.5 ամիս անց։ Դրան զուգահեռ Հայաստան-Իրան սահմանային անցակետը ամբողջությամբ է անցնում Հայաստանի վերահսկողության ներքո։ Եվ ըստ էության Հայաստանում այլևս չկա որևէ սահմանակետ, սահմանային անցակետ, որը Հայաստանն ամբողջությամբ չի վերահսկում։ Սա վերջինն էր, ի դեպ։ Այս ամենը, իհարկե, ունի մի քանի հարթություններ կարևորության, մեկը դա Եվրամիության հետ այդ մեր սկսած այս երկխոսության համատեքստն է, հա, որ վիզաների լիբերալիզացիա և այլն։ Բնականաբար, եթե Հայաստանն ինքն իր անցակետերը չի վերահսկում, ոչ մեկը ոչ մի հույս չի կարող ունենալ։ Եվ երկրորդ այդ միջանցքի մասին խոսակցությունն է, որ ոնց որ Ռուսաստանի մոտ այսպես իդեյա ֆիքսի է վերածվել և հանգիստ չի տալիս Ռուսաստանին։ Հիշենք Պուտինի մամլոք Հարտուղարի ասացը, երբ Պուտին-Ալիև, Պուտին-Փաշինյան հանդիպումներն էր իմի բերում, ասում էր քննարկվել են շատ հարցեր, այդ թվում Զանգեզուրի միջանցքի հարցը։ Հայկական կողմը հանդես է գալիս հայտարարությամբ և դա հաղորդագրություններով է անցնում, որ սխալ տերմինաբանություն է օգտագործվում ռուսական որոշ պաշտոնյաների կողմից։ Մոսկովյան հանդիպումները վերջանում են և հանդես է գալիս փոխվարչապետ Օվերչուկը, ասելով, որ ապաշրջափակում առանց մեզ չի լինելու։ Բայց մյուս կողմից էլ ռուսական զորքերին հետ զուգահեռ գալիս են այնտեղ, հայր, ո՞նց են անելու դա։ Ինչ են ուզում մեզանից պոկեն, ինչ զարգացումներն են ձեզ առավել հավանական թվում այս ուղղությամբ, համեցեք։ Ռուսերը, ինչպես որ ասեցի ձեզ, ինչպես որ մենք, ինչպես որ Ադրբեջան և բոլորը բեգումնային ժամանակը շրջանում են։ Եվ ադիգա կնշանակե, թե փորձում են հնարավոր լավագույն թիրքում մտնել։ Եվ ադիգա ինչ կնշանակե, կնշանակե, որ բացի 9-րդ գետը, այդ Զանգեզուրի միջանցքը, ուրիշ ինչ ունեն ռուսերը, որպեսի
Azerbaijani, Hayastani, vora jumjum gortsatsayn. Chika, chi kareli dndesagan badishner pouchun chunin, vorovetev Rusastani dndesagan vijag lav chi. Պետք ունի բոլոր շուգաներուն արևաններին հետ եւ բոլոր դնդեսական հարաբերությունները արևանների հետ, նույնիսկ Ադրբեջանը շուշ, Հայաստան, Վրաստան, բոլոր։ Ուրեմն ինչ մնաց Ռուսաստանի ցերկի մեջ, որ վախենում են։ Ռուսերը այսօր վախենում են, որ իրենց ուզածը չիրականացվի եւ բացի Եվ նորից կասեմ, բացի սպառնալիք լեզվով խոսիլ, կամ ջնչումի, կամ ինչ պիտի ասեն ուրիշ, ասեք ինձ, ինչ պիտի ասեն, մորնանք Զանգեզուրին, մորնանք մեր աստեցությունը Արավային Կովկասի, չէ, սպասում են Վրաստանի ընտրությունները առանց գիտնալու թե ով պիտի ախտի, Սպասում են Միացյալ Նահանգների ընտրությունները առանց սպասելու թե ով պիտի ախտի։ Սպասում են Ուկրաինայի պատերազմի օրվույթը, որ առանց գիտնալու թե ոնց պիտի զարգանան իրադարձությունները։ Ուրեմն նույն բաներն են ասում, որպեսզի ցույց տանենք ներկայանք շրջանի մեջ, մենք մեր ներկայությունը պետք է ամենամարտ անդրադառնա եւ այլևս արգել մեր թիրքորոշումը։ Ես կգարձեմ, որ չեմ ուզի չափազանցնել, բայց Ռուսաստանը լավ թիրքորոշումի վրա չի։ Վախենում է Ռուսաստան, որ թե Ադրբեջան, թե Հայաստան, թե Վրաստան եւ թե Թուրքիան եւ Իրան ուրիշ դեր նային, որովհետեւ նայեցեք, Ռուսաստանի ըրած չրած 2.5 տարի ի վեր։ Բոլորը Դժգոհ Ռուսաստանին, նույնիսկ Չինաստանը, եթե ասում եք, եթե ուղեք արցում չինացիներուն, թե Ռուսաստանը Չինաստանի դաշնակից է, թե ոչ, դուք վստահաբար պիտի ասեք, դուք իբրև Հայաստանի քաղաքացի, պիտի ասեք շատ հավանական, որ այո, եւ պաստ է, ոչ, չինացիներուն համար Ռուսաստանը դաշնակից չի։ Վտանգավոր խաղ է խաղում Ռուսաստանը ամբողջ շրջանում, ամբողջ աշխարհում։ Ամենամարդ գիտի։ Նույնիսկ ռուսերը գիտեն, որովհետև ավուշ չեն, խելացի ժողովուրդը գիտի, բայց իշխանությունները Ռուսաստանում այնքան ասկայնամոլ են, այնքան ինչպես են կասիրաբաշտական մոդիցում ունեն, որ չի կարելի իրենց հետ համագործակցել։ Չի կարելի, անշուշտ կարելի է ժամանակավոր ձևով, բայց անգերձ ձևով երկար ժամանակաշրջանի վրա անկարելի է, որովհետև չես գիտեր ոնց կարելի է քեզի տավաճանել եւ այլն եւ այլն։ Ուրեմն, սել գուզեմ, որ Հայաստանի Հանրապետություն այսօր գտնվի այնպիսի իրավիճակի մեջ, որ լավ հարաբերություններ ունենանք Ռուսաստանի հետ կամ Իրանի հետ կամ ուրիշների հետ, բայց մեր շահն է այլևս կարևորը։ Եվ եթե պետք է ասել ոչ Ռուսաստանին, կասեմ ոչ։ Արդեն քանի անգամ նորեն շեշ կտնեմ, Հայաստանը քանի անգամ բնդեց, որ Հայաստանի Հանրապետությունը իր դարածքին վրա պիտի փորձե բահել իր կոնտրոլը, իր սկողությունը, իր ուժը ամբողջ Հայաստանի դարածքին վրա, անշուշտ չհաշվեմ այն դարածքները, որ այսօր գտնվին Ադրբեջանի սկողության տակ, բայց շատ կարևոր է, քանի որ մենք մտնում ենք այդ միջանցքին ժամանակաշրջանի մեջ, ինքնաբերաբար, եթե Նիկոլ Փաշինյանը գնաց Մոսկվան, ինքնաբերաբար քիդի, որ ռուսերը ջնջում պիտի անեն, քիդի, որ ռուսերը պիտի այդարարեն, ինչ որ այդարարեցին միջանցքի մասին, Ռուսաստանի ներկայության մասին, որովհետև Ռուսաստանի համար դեսնել, որ Նիկոլ Փաշինյանը ներկա Մոսկվայում, ըստ Մոսկվային կնշանակի, թե այլևս Հայաստանի վարչապետը թեքվում է դեպի իր քաղաքականությունը, դեպի Մոսկվա։ Ոչ, ժամանակավոր է, մարդավարական է, որովհետև նորեն շեշ կտնեմ, սպասում ենք երկու ընդդրությունների արդյունքները,
Եվ ինքնապերապար գամ գերտան թեպի նոր զարկացումներ, թրական զարկացումներ, եւ ինչու՞ չէ, ով կարքիլե մեզի ունենալ դնդեսական գաբեր Ռուսաստանի հետ։ Ոչ մեկը, ուրեմն շարունակում ենք, բայց քաղաքական եւ մարդական առումով ադիգա ուրիշ արծ, եւ նայած, ասում եմ, նայած զարկացումները, շատ քաղաքականություն գանեն Հայաստանի իշխանությունները, եւ լավ գանեն, որ քաղաքականությունը առանց պաշտպանելու, ես տեսնում եմ Արարատ Միրզոյան, եւ որ ասում է, ես ոչ, ես չեմ ստորակրել այդ երկու համացանությունը, մարդը քաղաքականություն գվարե, մարդը քաղաքականություն գանի, չի սկսի ասել, ես կացումով չեմ գիտեր ինչ, մենց լեզվով խոսիլ, համացայն եմ, համացայն չեմ, ոչ, մարդը գսել, այդպես է, ես չեմ ստորակրել, ու վերջ։ Պարոն Մինասյան, սրան զուգահեռ նաև ևս մի բան տեղի ունեցավ, փաստորեն ռուսները հույս էին փայփայում, որ տեղի կունենա երրակողմ ձևաչափով ինչ-որ հանդիպում, հա, Հայաստան, Ադրբեջան, Ռուսաստան, լինի դա արտգործնախարարների կամ առաջնորդների մակարդակով, եւ տեղի չունեցավ ոչ մեկը, ոչ մյուսը, եւ նույնիսկ արտգործնախարարների մակարդակով Լավրովի հետ երկկողմ հանդիպում ըստեյության չեղավ, ամենայն դեպս այսպես պրոտոկոլային, այո, հանդիպում չեղավ, ասելիքս տեսեք, ասեք ասել գուզեմ բարոն Նրավյան, որ ցեր, այսինքն պատասխանը ցեր հարցումի մեջ է, այո, եթե այդ դերի, այդ հանդիպումները դերի չունեցան, ինչպես որ դուք եք ներգրացում այդ ֆորմատը, կնշանակե թե Հայաստանյան հրավետություն եւ թե Ադրբեջանը համացան չեն, բայց չի նշանակում թե քանի որ քացին Մոսկովա կնշանակե թե ամեն ինչի համացան են Մոսկովայի հետ, ոչ, ոչ, ճիշտ է գարագը, բզդի կախտանակ գրլար, թիվանակիրական ախտանակ գրլար Մոսկովային համար, ասելով թե հա ես կարողացա Ալիևին եւ Փաշինյանի նույն սեղանի շուրջ նստեցնել իմ ներկայությամբ, ադիգա բզդիկ թիվանակիրական ախտանակն է, բայց չեղավ այդպես, չեղավ, ուրեմն կնշանակե թե խնդիր մգա, մենս խնդիր մգա, կնշանակե թե Ադրբեջան եւ Հայաստանի հանրապետություն նախընտրում են դակպեր պատճառներով, նախընտրում են սեպական անտիբումներ ունենալ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, Ադրբեջանի համար մեկ նպատակով, այսինքն ժամանակ շահիլ, եւ ցույց տալ արեմուտքին, որ նայեցեք, ես Մոսկովային խաղ չեմ խաղում եւ պատրաստ եմ բանակցություններ շարունակել, եւ Հայաստանի մյուս կողմ, Հայաստանի համար ուրեմն կարեւոր է ցույց տալ, թե մենք որքան ադեն կարելի է ասել, այդարարել ամեն դեղ, թե մենք պատրաստ ենք խաղաղության, մենք պատրաստ ենք իրականացնել Խաչմերուկի խաղաղության, Խաչմերուկի խաղաղությունը, ձրակիրը, ամեն դեղ, եթե նույն բաները ասում Հայաստանի Հանրապետություն, Ադրբեջանը նույն բաներ չի ասում, որովհետև Ադրբեջանի նախագահը, ինչպես ասեմ ձեզի, մի քիչ ամբիվրա է եւ ուզեմ մնալ իր ամբիվրա, ես սա է խնդիրը, բայց կամաց-կամաց դերի պիտի ունենա կոպ 29-ին խորհրդաժողովը, եւ նա ինք պամ պետք է դա Ալիևը, քիդի ադիգա, պամ պետք է դա, որպեսի այդ խորհրդաժողովը իր ուզած ձևով կազմակերպվի եւ դերի ունենա, բայց ինչ պիտի դա, ադիգա հստակ չէ, բայց պամ պետք է դա եւ պիտի դա, բայց ինչ, սա է խնդիրը, բայց ինչ որ պիտի դա, ժամանակավոր է, որովհետև նայած, նորից կասեմ, ընդրություններ Ամերիկայի եւ Վրաստանի, եթե արեմուտքը կարողանա հաղթել, այսինքն արեմուտքը ասելով Կամալա Հարիսը մեկ կողմ եւ ժողովրդավարական ուժերը Վրաստանում, վստահ եղեք, որ Ադրբեջան ուրիշ ձևով պիտի մոտենա բոլոր հարցերին, Եվրոպական միություն ավելի պիտի ուժեղանա շրջանի մեջ,
Եվ ամերիկանը ավելի ու պիտի ուժեղանա, եւ Ռուսաստանը շատ վատ վիճակի մեջ պիտի լինի։ Գարձեմ, որ ժամանակն է, եթե ավելի մենցևով խոսինք եւ նային քարտեզը, ժամանակն է, որ արևմուտքը գործե ավելի զորավոր ջնջում անել, տնել Ռուսաստանի վրա, թե ավելի ներգա գտնվելով շրջանի մեջ, եւ թե Ուկրաինայի մեջ ավելի ուշ դալով Ուկրաինայի ուժերին Ռուսաստանի դեմ։ Ուրեմն մենք իրականության առջև կգտնվինք, չենք գիտեր ինչ կանցնի գտնվի Ռուսաստանում, բայց մեր ապագան կապված է երկու հնդրություններին, և սա է, որ պետք է պատրաստել հանգիստ ձևով, առանց չափազանցությամբ, առանց վախ դարածելով և շատ ամես բաղարույն ձևով։ Պարոն Մինասյան, նաև կարևոր է հետևյալը հանգամանքը, որ Ադրբեջանը վերջին 2-3 շաբաթվա ընթացքում կարծեք թե որոշ գնահատականներով անցել է հետ դարձի կետը, հա՞, որովհետև եթե մինչև այդ ասենք Հայաստանի հասցեին սպառնալից խոսում էր Ալիևը, դա արդեն դարձել է սովորական, երբ Ֆրանսիայի հասցեին էր ավել պակաս խոսում, դա ևս արդեն դարձել էր սովորական, այն Կալեդոնիայի թեման էր, չգիտեմ, նեո գաղութատիրություն եւ այլն եւ այլն, հիմա Ֆրանսիային եւ ինչպես ինքն է ասում, այլ հակաադրբեջանական երկրներ, Ֆրանսիան եւ այլ հակաադրբեջանական երկրներ զինում են Հայաստանը, Հայաստանը վտանգավոր խաղ է խաղում, եւ դրանից հետո անցնում է Ամերիկային, իսկ Ամերիկան անշնորհակալ է, Ալիևն է ասում։ Եվ այս ամենն ասվում է Ռուսաստանի հետ ուղղակի աննախադեպ սերտացման պայմաններում։ Մենք տեսնում ենք այսօր այս պահին, մեր խոսակցության պահին, Կասպիսովում ընթանում են Ռուսաստանի եւ Ադրբեջանի սահմանապահ զորքերի զորավարժությունները։ Մենք տեսնում ենք, որ Ռուսաստանի հատուկ ծառայությունների ղեկավարներն են այսպես մեծ, այսպես սենտիմենտալ եւ ջերմ խոսքերով խոսում Ադրբեջանի հասցեին, այստեղ մեր բարեկամներն են, Նարիշկինը ասում է, որ հետախուզության պետը, որ մենք այստեղ զգում ենք ինչպես մեր տանը, հասկանում եք։ Այս ամենը ինչ է ձեզ երևում, Ադրբեջանի ղեկավարը ուղղակի գինն է բարձրացնում, թե այնուամենայնիվ այդ անշրջելիության կետը հատել են արդեն, էլ հետ դառնալ չի կարող, և սա հստակ միտման հետ մենք գործ ունենք, համեցեք։ Լավ, շատ լավ հարց տվիք, որովհետև Ալիևը իր հաղթանակեն հետո, ես 4 տարի ի վեր ասում եմ ձեզ, որ Ալիևը սպասում է քաղաքական հաղթանակը իր մարդական զինվորական հաղթանակեն հետո, և սկսավ արձանագրել իր քաղաքական հաղթանակը Ղարաբաղի Հանրապետության, ինչպես եմ շրջացնում կամ ինչ գիտեմ, բայտեցում ասենք այդպես, և հայատապում ասենք անցյալ տարի, ոչնչացում, ավելի ճիշտ, ուրեմն մարդը կգարձել, որ հաղթանակ, քաղաքական հաղթանակ ունիմ, բայց բավարար չի, վզդիկ քաղաքական հաղթանակ է իրեն համար, ավելի է ուզում, և իսկական քաղաքական հաղթանակ իրեն համար այդ իր ճագերդի մեջ կսեմ ադիգա Զանգեզուրի կորիդորը, բայց բիչի իրականանա, ուրեմն մարդը մորցավ մյուս կողմ, Ալիևը մորցավ մյուս կողմ, որովհետև շփացած է, մորցավ մյուս կողմ այն արավային պատերազմի հետևանքները, այսինքն Իսրայելի և Իրանի միջև, իսկապես կարևորություն չտվավ, չեր ավադար, և կամաց-կամաց այդ պատերազմին հոտը գալիս է մինչև Բաքու, կամաց-կամաց, որովհետև Բաքուն տաշնագից է Իսրայելի և արևանը Իրանի,
Ուրեմն մեջտեղն է, չի կարելի։ Եվ Իրանը գիտի, որ եթե Իսրայելը ուզում է խփել Իրանի վրա, օրը չեմ ասում վաղը, բայց օրը Ադրբեջանի ներկայությունն է, մասնակցություն դերի վիդեոնա, ոնց կարելի է դիգա իրականացնել։ Եվ Ադրբեջանը գիտե, որ Իրանը շատ միջոցներ ունի խանգարելու գայունությունը Ադրբեջանի։ Եվ դիգա կարծեմ, որ Ալիևը գիտնալով ստիպված է հաշիվ առնել, բայց մարդը իր շուրջը, մարդ չի գա ասելու, թե սխալ եք անում կամ մի քիչ չափավոր, մի քիչ խելոք գեցեք եւ այլն։ Ուրեմն օտորիտար պետություն է, դիկտատուր է, այսինքն Ադրբեջանը։ Ինքնաբերաբար Ադրբեջանը անշուշտ քինը գբացրանե, գբացրացնե, որպեսի դեսագմը ինչպես եմ ցեզի հայերենով բառը չեմ գիտեր, բայց մարզա ձեռնամարտ, հա, այսպես բասկամարտ, այո, ձեռնամարտ է սկսում բոլոր գործընկերների հետ, Ռուսաստան, Իրան, Թուրքիա եւ ինչու՞ չէ Միացյալ Նահանգներ, եւ չմոռնանք, որ վերջին հանդիպումը Պուտինի եւ Ալիևի միջեւ իր աստիճանություն ունի վերջին 2-3 շաբթվա Ալիևի հայտարարության մեջ։ Ինքնաբերաբար հետք մգա, եւ սա է մարդը այդպես է ասում, որովհետեւ 2-3 շաբաթ առաջ նախագահ Պուտինը հանդիպեց Ալիևին Բաքուի մեջ։ Ավելի բան չսեմ, որովհետև այդ քոնե այդ կետնի այդ նյութի շուրջ, որովհետև Ադրբեջանը սպասում է ընդրություններին, եւ շատ շուտով պիտի դուրս եկ այդ անկրվանի, նախ օկտեմբերին, հետո նոյեմբերին սկիզբը։ Սպասենք, ադիգա գիտեք ընդ ուսանողը, որ քննություն գանցնի, ձնողը գարցնեն, ինչ է, ինչպես է անցավ այդ քննությունը, եւ ուսանողը պիտի ասի, լավ, հիմա ասավ, հիմա սպասում եմ արդյունքը, եւ սա է, մենք սպասում ենք օկտեմբեր 26-ի եւ նոյեմբերին, սպասում ենք, ուրիշ չարչ չունենք, մենք ամեն ինչ կնենք, որպեսի լավ դիրքորոշումի մեջ մտնենք, բայց կան հարցեր այսօր, որ չի կարելի պատասխանել, որովհետև ինչպես որ ասեցի ձեզ, այո, կանխատեսման ենթակա չի ուղղակի, այո, այո, այսինքն այո, այո, եւ մենք գտնվենք այսօր այնպիսի իրավիճակի մեջ, որ նորից կասեմ, եղավ բոլոր process-ները սկսած են եվրոպական միության առաքելության շատ շուտով տիվով պիտի մենցնա, կիցեք ադիգա, և ադիգա պիտի խանգարի թե Ադրբեջանի և թե Ռուսաստանի, ի միջալոց Իրանը թեմ չէ այդ հարակերության ներկայությունը, ադիգա շատ կարևոր է արևմուտքին համար, ուրեմն սա է իրավիճակ այս։ Եվ եզրափակելով, պարոն Մինասյան, մենք գիտենք Ֆրանսիայում ինչ ներքաղաքական process-ներ են ընթացել եւ ընթանում, եւ արդյունքում այսօր Մակրոնը շատ ավելի, այսպես ասենք, դիրքերն ամուր են, քան դա կար ասենք հունիսին, հուլիսին, հա, եւ բավականին այսպես ակտիվացրել է իր միջազգային գործունեությունը եւս, եւ մասնավորապես այդ ֆրանկոֆոնիայի հերթական գագաթնաժողովներ, որին նաեւ Փաշինյանը մասնակցեց, եւ այդ բանաձևը, որը ընդունվեց, որտեղ Հայաստանին վերաբերվող եւ հետաքրքրող կետեր ներառվեցին, ընդ որում լավագույն ձևով, հա, այսպես ասենք, դրան հետևում է նաև հանդիպումը Ուկրաինայի նախագահի հետ, որը հենց այսօր Փարիզում է գտնվում, եւ Ֆրանսիան իր կողմից, ոնց որ նշելով իր
այսպես ասենք, համաեվրոպական առաջնորդությունը կապված պաշտպանության եւ անվտանգության հետ հայտարարեց, որ Ուկրաինային պետք է Միրաժ տիպի ինքնաթիռների առաջին խմբական քանակը տրամադրի 25 թվականի առաջին եռամսյակին. Այս ամենը այս Միացյալ Նահանգներում այս սպասողական իրավիճակի ֆոնին որքանով կարող է Հայաստանի համար ծառայել որպես կայունացման գործոն եւ դուք տեսնում եք ինչ որ քայլեր որ Հայաստանը պետք է անի այս ուղղությամբ այս հնարավորությունները լավագույնս օգտագործելու համար համեցեք նախ ձեր գնահատականը Ֆրանսիայի այս պահի քաղաքականության եւ նաեւ Հայաստանի անելիքների վերաբերյալ համեցեք մեր քաղապարմը դամ ընդանուր քաղապարմը դամ ցես որ նորից կասեմ արեմուտքը ամեն ինչ կանի որբեսի ռուսաստանը չդառնա գազություն եւ ադիգագը նշանակեց ավելի ուշ դալ ուկրաինայի մոլդովիայի վրաստանի դեգարելի է նայինք օկտեմբեր հետո հայաստանյան հրաբերության եւ ինչու՞ չէ ազերբայջանի կամ գետրոնական ազիայի հրաբերություններով Եվ սա է, որ գմիացնե բոլոր պետություններին քաղաքական զարգացումը։ Սա է, որ գմիացնե ռազմաքաղաքական շահերը բոլոր հանրապետություններին։ Անշուշտ գաբ մգա, որը գաբ մգա Ուկրաինայի, Վրաստանի, Ուկրաինայի, Հայաստանի, Ուկրաինայի, Ադրբեջանի, Ուկրաինայի, Հայաստանի գետրոնական Ազիայի միջև։ Ինչ է գաբը։ Գաբը Ռուսաստանի արևանությունն է։ Այո։ Եվ մյուս կողմ արեմուտքի քաղաքական զարգացումները այդ ուղությամբ, այսինքն դկարացնելու Ռուսաստանի ներկայությունը այդ ամբողջ շրջանի մեջ, Մոլդովիայեն, Ուկրաինայեն, մինչև գետրոնական Ազիա, եւ ադիգագը նշանակել է, թե անշուշտ եթե արեմուտքը Միրաժ կամ Գորզանի ինքնաթիռները դալիս Ուկրաինայի ինքնապերապար Հայաստան մենք աչքերով պիտի դեսնե ադիգա եւ ոչ միայն Հայաստան բոլոր պետությունները բայց ադիգա եւ որ արեմուտք է դալիս այնպիսի գործանիչ ինքնատիրներ չի նշանակում թե պետք է գործածել նշանակում է որ նայեցեք Ռուսաստան դուք ուղում եք հաղթել մենք չենք թողնում որ դուք հաղթեք եւ դուք պետք է գիտնաք որ որքան երկարացրքվի այդ պատերազմը Այնքան մենք ներգա պիտի գտնվենք շրջանի մեջ եւ պիտի օգնենք Ուկրաինայի եւ այլն։ Սա է իրականությունը, որ Ռուսաստանը քիդի եւ գճայնացնե դիգամ Պուտինին, որ ինչ կուզեն, շատ բարձ է ինչ կուզեն։ Եթե վաղը Ռուսաստանի դնդեսական շուգան դգարացվի, թույլացվի կամ ինչու՞ չէ փլուզվի, Մեն զարտանակն է ոչ միայն արևմուտքին համար, բայց ամբողջ արևան Ռուսաստանի արևաններին համար։ Ուրեմն լավ մտածե, բարոն Պուտին, եթե ուզում ես այդպես շարունակել, կարելի է շարունակել, քիչ կարելի է շարունակել։ Ինչ որ գվերապերի հայաստանյան հրավիդության նորա, արևմուտքը դեսավ երկու տարի վեր, որ հայաստանի հրավիդության դգար գետը իր դնդեսությունն է։ Իր դնդեսությունը եթե Հայաստանի դնդեսական շուգան ավելի հեշտ տապանցիկ մաքուր ձևով զարգանա դիվերսիֆիկացվի այնադեն արևմուտքը ուրիշ ձևով պիտի նայի նորից հայաստանյան հրավիրության ինչ որ այսօր գտնվի ռազմաքաղաքական կամ անվտանգության ոլորտի մեջ Այսօր արևմուտքը ներգա է հայաստանյան հրավիրության մեջ։ Բայց ոնց է դգարությունը։ Հայաստանի դգարությունը իր դնդեսությունն է։ Այո։ Եվ սա է պատճառը, որ արևմուտքը չի գտնար ավելի հեռու էր տալ Հայաստանի հետ, քանի որ Հայաստանի դնդեսությունը դիվերսիֆիկացված չի եւ չի գտնար ստիպել հայաստանյան հրավիրության, որ այլևս գեցուցեք դնդեսական հարաբերությունները
Ռուսաստանի հետ, որովհետև ադիգա ով պիտի օգտվի, նախկինները պիտի օգտվին, ինչպես իշխանապողություն անելով, որպեսի վերադառնան իշխանություն, եւ Ռուսաստանը յետքա ավելի ուժեղ ձևով Հայաստանի դնդեցության մեջ եւ քաղաքականության մեջ. Ուրեմն, հոնե այդ հագասություն, մեկ հագասություն չէ, բայց չագերդի մեջ ենք հագասություն արևմուտքի համար, ստիպված է սպասել, օգնել, ընդունել, որ Հայաստանի Հանրապետության դնդեցությունը դիվերսիֆիկացված չէ, պատրաստել դաշտը, որ դիվերսիֆիկացվի, բայց ադիգա ուղղակի Հայաստանի քաղաքացիներուն ցերքի մեջ է, բայց չի կարելի արգիրել Հայաստանի Հանրապետության իր դնդեցական հարաբերությունը Ռուսաստանի հետ, որովհետև ուղղակի ադիգա Հագա Արեմեդյանի այսօրվա դրության մեջ Հագա Արեմեդյանի քաղաքականություն շահեր կձարայեն։ Եվ ադիգա արեմուտքը քիդե և չի ուզում, և բնական է, որ չի ուզում։ Տարե։ Շատ շնորհակալ եմ, պարոն Մինասյան, ձեր այս հանգամանալից և շատ կարևոր դիտարկումները և գնահատականները մեր հեռուստադիտողի հետ կիսվելու համար և հրավերս ընդունելու համար։ Բարին ընդ ձեզ։ Շնորհակալ եմ։ Ահա մենք լսեցինք մեր գործընկերոջը Ֆրանսիայի մայրաքաղաք Փարիզից, քաղաքագետ Կայթ Մինասյանին, իր դիտարկումներով մոսկովյան հանդիպումների և պայմանավորվածությունների վերաբերյալ։ Այսօր թերևս այսքանը, արգարժան տիկնեք և պարոնայք, կհանդիպենք արդեն վաղը։ Բարին ընդ ձեզ։